geworoshet, vor anpayman, meg hasnenk, meg khmbin Grand Prix. Ուրեմն ես ասեմ եւ կխնդրեմ որ կայքին ողջունել մեր ժուրին, քանի որ իրանցնե չեն, բայց իրանք մեր հրաշ ժուրին են։ Մեր շատ սիրելի F1 ծափարությունը։ Եվ այգեգոլ դու Ջոնի ծափարությունը։ Ես նկատեցի, որ միշտ սկսել է երեխաները փորձում են շատ նկարվել մեր հրաշ ժուրի հետ։ Բայց ես ասեմ, ձեր դասատուններն են հրաշ։ Շնորհակալություն ձեր դահոլի դասատուների։ Ծափարություններ։ Չէ, դուք վատ եք ծափարում, որովհետև եթե չլինեն ձեր դասախոսները, դուք այս բերում չեք լինի։ Ծափարություններ ձեր դասախոսներին։ Իան Նարժանի, շնորհակալություն բոլոր դասախոսներին։ Դեջ մին այդ այստը այդ ու պայ ես ներքևից կարդամ արժանանալու համար Grand Prix մրցանակին, արվեստի մրցույթ պարատոնին, Global Art Fest գեղարվեստական ղեկավար չեմ ասի, Հայկազուր Չի եք է, ենտա կտանեմ Grand Prix կպարը։ Սարդարություն է, Grand Prix, Հայկազում, մեր Հայկազյան պատվավոր ժուրի որոշման։ Սարդարություն է։ Երիակե բոլորը ծափարում ենք մեր բոլոր երեխաներին, հաղթողներին, բոլոր երեխաներին, ղեկավարներին, երիակե Կարեն ջան, ամենակարևորը, եկեք ծափահարենք մեր արդեն 20 տարվա գլխավոր հովանավորներին, համաձայն եք, սիրելի ծնողներ, ծափարություններ ձեզ։ Ձեզ հարգելի ծնողներ, որ դուք հովանավորում եք եւ ձեր երեխաները մասնակցում են, այն ոչ մեկից հովանավորություն մի փորձեք ուզել, ամենագլխավոր հովանավորները դուք եք, շնորհակալություն։ Շնորհակալություն ենք հայտնում բոլորին, այսպիսով ավարտվեց մեր դահոլային բաժնի մրցույթի մրցանակաբաշխությունը, հանձնվեցին մրցույթ։